Bari ereko, zireli jogovurt. Esor, ce uzum eluitu nana iankerts, bat șem karok chunenal. Esor, ais azgain, haitarakutsun, handisatsoh, ishanutsunere, irenz hamar, karevor, orakarkov, artahert nistein, heravirel, azgain jogovum. Vorteh, iranțen calmamp, tarakazmik, voroșumen în tunel, ինձ եւ իշխան Սաղաթելյանին ազատել պաշտոնից։ Այն, թե իրանք ինչ են իրանցից ներկայացնում, մենք բոլորս գիտենք, որ իրանք չունեն կարմիր գծեր, որ հերթական այսօր ինչ է կատարվում Բերձորում եւ Լաչինի միջանցքում եւ իրանց մոտեցումը այդ պրոցեսներին, դրա եւս մեկ վառ ապացույցն է։ Եվ դրա համեմատ իրանց այսօրվա որոշումը ինչե որ, անկեղծ լինենք, Ժորժ ջան, ինչե որ այդ որոշումը, մեր համար, այն ժողովրդի, որ այսօր հավաքվում է հրապարակում, այն ժողովրդի, որ չի եկել այսօր հրապարակ, բայց տներում իրանց մեքենաներում միգուցե մտա հոգա մեր հայրենիքը ոնց են մաս-մաս տալի, այդ ֆոնի վրա, ինչ է սա, ոչինչ, սա այլ տեսանկյունից է ցավալի, ցավալի է նրանով, որ սա հերթական հարված էր մեր պետականության, պարլամենտարիզմի ինստիտուտի վրա էր հարված, պարլամենտարիզմի ավանդույթների եւ մշակույթի։ Եվ մենք եւ իմ գործընկերները մտածելու ոչինչ չունենք, հավատացեք։ Ասեմ ավելին, մենք թքած ունենք դրա վրա։ Թող մտածի Նիկոլը եւ այդ իրան չակերտավոր գործընկերները, ովքեր իրար հերթ չտալով գովասանում են իրան, թո մտածեն այն միջազգային կառույցները, որ շարունակում են լուր մնալ եւ իրանք էլ մասնակից են դառնում, թե մեր երկիրը ուր են բերում, հասցնում ես պատուհանները։ Մենք, նորից եմ ասում, մտածելու ոչինչ չունենք։ Եթե իրանց թվում է, որ մենք սրանով շեղվելու ենք մեր օրակարգից, մեր ծրագրից, մեր պայքարից, իրահանց համար մի հատ է վատ լուր ունեմ, չարաչար սխալվում են։ Այստեղ մենք բոլորս էլ հասկանում ենք, որ կա նաև ջրի տակի քարեր։ Այստեղ միամիտ մարդ չկա, ժողովուրդ ջան։ Հերացնելով պարլամենտական ընդդիմությունը տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովից, իրանք ճանապարհ են հարթեցնում իրանց սրտի օլիգարխների, սրտի բիզնեսմենների, լոբինգների համար, իրանց համար նեղ ազնական, այո, բայց ժողովրդի վնաս, ժողովրդի օրենքի նախագծերը, որ բերեն, այնուհետ օրենքի տեսք տան դրան։ Ժողովուրդ ջան, նորից եմ ասում, այդ ամենի չէ տեսանելի է, եւ մեր պայքարը շարունակվելու է։ Մենք հստակ շարժվելու ենք մեր ծրագրով։ Իսկ նման էժան բաներով մեզ չեն կարող ոչ շեղեն, եւս մեկ անգամ ասեմ, ոչ էլ ցավացնեն։ Այնքան ցավ ենք տեսել այս 4 տարվա ընթացքում, որ այս մոծակի կծածա մեր համար անգամ չենք է նկատում։ Համ էլ ես ընդունում եմ շնորհավորանքներ, Ժորժ ջան, այսօրվա կապակցությամբ։ Իսկ ուրեմն առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան!